Kristallayn համով ջուր պատմական աղբյուրից։ Հա, բայց դա է շարքային քաղաքացին չի հասկանում, ասենք հասկանալ է շարքային քաղաքացին է, բայց մյուսներին ինչ ասես։ Այդ պաշտոններ զբաղած, միլիոնատեր, գործարար, ամեն մեկը մտածում է հիմա եկել է, ես օրինակ ես բանը, չէ՞։ Եթե ինչ անի։ Քաղաքապետի սրանց քպեի թեկնածուն, ասում է բանը, ինչ, Արցախից հարցեր մի տվեք։ Այս քաղաքապետի ընտրությունն է, ինձ Արցախից ինչ եք հարց տալի։ Մեկը չի ասում էլի այդ լրագրողներից, ասի լսի, պատերազմի ժամանակ դու Հայաստանի փող վարչապետ էիր, Հայաստանում արտակարգ դրություն էր, դու էր արտակարգ դրության պարետ, պարետը պարեկ է, ինչ էր ինձ։ Զիպիլջի։ Այ դրանից։ Դու ինչի՞ գործ ունես Ղարաբաղում։ Օրինակ դու ինչ ես գնացել, կարաս ասենք որպես քաղաքական գործիչ ես, դու պիտի հաշվետվություն տաս, դու քո որպես գործիչ, քո լիազորությունները չէ, որպես պարեկ, որպես փողվարչապետ քո լիազորությունները չկատարելու համար, ծառայության վայրը լքելու համար, միտեղ գնալու համար, որտեղ գնալու իրավունք, ասենք գնացել էր, որ ինչ անել, հրամանատար էիր, տանկեր էիր տարել, որոշումներ էիր կան, օրինակ դու լկար կա, Տիգրան Ավինյանը գտնվել է պաշտպանության բանակի հրամանատարաշտաբային կետում, որտեղ մտնելու իրավունք չուներ, եթե այդ հրամանատարաշտաբային կետում մի հատ արժանապատիվ սպան է, նրան պետք է տեղում ըստ զինվորական կանոնակարգի ասում էլի, ոչ թե բռնության գործ, ըստ զինվորական կանոնակարգի նա պետք է ընդ գնդակահարվեր, որտեղ ատրճանակը սպաներին տալիս են ոչ թե ճշտամու հետ կռվելու համար, այլ երկու նպատակով, մեկ որ իրանք իրանց խփեն, գերի չգնեն, ճշտամուն ինֆորմացիա չտան, մեկ է ով որ իրանց խանգարում է որոշումներ կայացնելու, դրան ոչնչացնել, որպեսզի ինքն իր որոշումները կայացնի, հիմա իրանց մոտ եկել է խանգարող մարդ, որը ոչ մի ֆունկցիա չունի, ոչ մի որոշում կայացնելու իրավունք չունի, եկել է խանգարում է իրանց, բա որ դու Արցախով չպիտի հետաքրքրվես, քեզ Արցախը պիտի հարցնան, դու ինչի՞ ես գնացել Արցախ։ Պատերազմի ժամանակ դու ընդեղ ինչ գործ ունեի։ Հանձնելու Արցախ։ Հա, բայց հիմա էլ եկել ես Երևանն ես հանձնում, բայց մեկ ես այդ ենք հարցնում։ Ընդեղ հանձնել ես, այո։ Չէ, մենակ Արցախը չի։ Բայց Սևլիջով էր գնացել։ Հա, էլ ինքը։ Փող վարչապետ Տիգրան Ավինյան, լուսանկարները։ Մարսպետ Մելիքսեթ Պողոսյանը, Պետրոսյանը։ Ավինյանին, Հայկոին, այն թուրքական Շարասյան, Խզմալյաններին, Արամ Սարգսյաններին գնացեք ընտրեք, որ էլի նույն կերպով Երևանն էլ հանձնի։ Սևլիջը գնացել է։ Հետո կասեն։ Գնաց ասած ես հիմա Սևլիջը։ Հետո կասեն Ղազարյանն ասես, չէ՞, Երևանը որ հանձնի։ Հա, կասեն, դեռ ինչ ասմանում է։ Սևլիջը գնացել էր ընդից նկարվան Մելիքսեթի հետ, երկու պատգամավորների հետ, այդ Սյունիքից ընտրված, բան ասած մենք ստեղ են ջինսով ինքը բան դրանք ավտոմատներով քիչ չես մանում, ասենք պատգամավոր ձեռ ավտոմատ էլ, դա ով է տվել, դա ու ավտոմատն է, օրինական, անօրինական է։ Նկարվան ասին, հիմա օրինակ Տիգրան Ավինը, դու ես չէ՞ գնացել Սևլիջից նկարվել։ Հենց հիմա կարաս գնաս այդ քո կանգնած տեղը, որտեղ այն ժամանակ դու կանգնե նկարվել ես 2021-ին։ Հիմա գնաս ընդդեմից կանգնես, մա նկարվես։ Բայց դու պետք է պատասխանատվություն չէ՞ գրես քո գործողությունը։ Բայց եթե դու կարաս այնի անես, մնաս անպատիժ, մա դու կասես, գիտեք ինչ, հիմա էլ ինձ Երևանն է տվեք, որտեղ Երևանը հանձնենք։ Որտեւ հիմա այս մարդիկ մեզից Երևանն են ուզում։ Այն վաղ այն կար ձեռներս էլ էին կազմում։ Արցախն էին։ Արցախը տվել ենք, հիմա պետք է Երևանն լինի, Երևանը տան։ Բա վետին ինչի՞ չթողեցին ուրիշ մարդ ընդդրվի քաղաք։ Ասի չէ պետք է գարիկն ընդդրվի, որ երասքի վրա հանգիստ կրակեն։ Մնացած համայնքներում ինչի՞ չեն թողնում ուրիշ ընդդրվի։ Սիսիանում ինչի՞ չթողեցին ուրիշը։ Մայիսին ընտրություն եղել, Սիսիանում քաղաքապետ էր ընտրվել։ Դրին այս տարի նորից Սիսիանում ընտրություն արեց։ Վանաձորի ընտրված քաղաքապետի միջև հիմա փակեմ։ Այո, մնացած տեղերն էլ իրանց մարդկանց են դնում, որտեղ դե Վանաձորը հենց հանձնելու չի էլի, կարող այն բան հենց վրացիները չի բան։ Էդի վրացիները կարող չեն թողնում։ Բայց դուք ճշտամիներն եք արա այս երկրի։ Չնամինեն եք, բայց ձեզ էլ պիտի հարց տվայ, դասի չէ, գիտես ինչ, դպրոցներից ենք հարց տալի, բայց Երևանում բոլոր դպրոցները քաղաքապետարանի ենթակայության են, հիմա իմ երեխեն 5-րդ դասարանն է, այսօր գնացել է դպրոց, ոչ դասասենյակ ունի, վերանորոգված չի դասասենյակը, քանդած է, ոչ էլ դասագիրք ունի, դպրոցներից եմ քեզ հարց տալի, Երևանը ղեկավարում համայնքային ենթակայության կազմակերպությունն է, դե պատասխանի հարցից։